ունի Ադրբեջանի հետ, նաեւ Ադրբեջան Կովկասի մուսուլմանների առաջնորդի հայտարարության հետ։ Ձեր կարծիքով սա որքանով դրա հետ կապ ունի եւ ինչ վտանգներ եք տեսնում, եթե Նիկոլ Փաշինյանը շարունակի այս քայլերը եւ հայտարարությունները։ Ես անկեղծ ասած բավականին մտահոգված եմ, որովհետև համաձայն լինելով ձեր հնչեցրած մտքի հետ, շատ-շատ ավելի խորն եմ տեսնում այս, ինչ ասեմ, այս արշավի նպատակները, այս սատանայական հակաքարոզչության նպատակները։ Անշուշտ միջավայրը, ժամանակը, որ սկսեցին այս դեպքերը ծավալվել, այո, համընկավ Շվեյցարիայում մեր վեհափառ հայրապետի հայտնի ելույթի հետ, որտեղ ուղղակի հնչեցվեց բռնազավթված Արցախ բառակապակցությունը, այնուհետև պատասխան Ադրբեջանից, նույն պատասխանը էստեղ, ես ասում եմ, բանը Փաշազադեն եւ նրա աշակերտավոր հայ ազգանվանակիցը, հա, սինխրոն նույն պատասխանները, տարատեսակ այլ լնգուլավասներ անունները չտամ։ Սա այն, ասենց ասած, օպերատիվ վիճակն է, որ տեսանելի է, բայց ես ավելի խորքային, ավելի հեռուն գնացող վտանգներ եմ տեսնում, այն մասշտաբները, որով այս գործողությունը, այս օպերացիան իրականացվում է, սա համեմատության եզր չունի նույնիսկ 2018-ին տեղի ունեցած հակաեկեղեցական արշավի հետ։ Գիտեք, շատ ծանր դրան կադրեր էին Վեհարանի պղծում, կաթողիկոսին, այսինքն հրմշտել, հետո նույնը անցած տարի Սարդարապատում, բայց էլի եմ ասում, այո, վիզուալ առումով դրանք բավականին ծանր էին, հիմա նման տեսարաններ չկա, թվում է թե ստատուսներ են, բայց այս արշավը ես կրկնում եմ շատ-շատ ավելի վտանգավոր եւ աննախադեպ եմ համարում իր հետապնդած նպատակների մեջ։ Ասեմ ինչ նկատի ունեմ։ Իմ կարծիքով իշխանությունների կողմից նպատակադրված իրենց ընկալմամբ, իրենց բառապաշարն եմ օգտագործում, քաղաքականապես ոչնչացնել եկեղեցին կամ զավթման միջոցով, այսինքն ուղղակի փոխվում է վեհափառ հայրապետը, եւ հետո ամբողջ այդ նվիրապետական բանով, աստիճանակարգով վերից վար իրականացվում են համապատասխան փոփոխություններ։ Սա տարբերակ 1, իրենց ընկալմամբ եկեղեցին քաղաքականապես շարքից հանելով, եւ տարբերակ երկրորդ, ոչ պակաս ծանր սցենար, գիտեք, պատմագիտության մեջ դա կոչվում է հակաթոռ կաթողիկոսություն, երբ որ կա իրական կաթողիկոսությունը, բայց զուգահեռաբար հիմնվում է մի հատ այլ հակաթոռ կաթողիկոսություն, եւ այդ երկուսը սկսում են իրար հետ պայքարել, թե որն է իրականը։ Գիտեք, սրանցից հեռու չի։ Սրանք կհավաքեն կարգալույծ եղած, ավելի փողոցային բառով ասած, աբիժնիկ մարդկանց, այդ բառը հանգիստ օգտագործում եմ, որտեղ եթե կարգալույծ արված է, որևէ, այսինքն մեր եկեղեցու հետ առնչություն չունի։ Կհավաքեն, կասեն սա է նոր գերագույն հոգևոր խորհուրդը, սա է նոր եպիսկոպոսաց դասը, եւ ըստ եկեղեցական կանոնի իրենք իրավասու են ընտրել եպիսկոպոսապետի, կաթողիկոս նշանակում է եպիսկոպոսապետ։ Եվ հայտնի թեմը, անունը եթե չտամ էլ դուք կհասկանաք որ թեմը նկատի ունեմ, հայտնի թեմն էլ մի հատ եկեղեցի կհատկացնի, կասեն սա է նստավայրը, հա, լավ, հիմա արդեն անունը տամ, Գեղարդի վանքը օրինակ։ Ես մի քիչ այսպես փորձում եմ պարզ լեզվով ասել, ինքը թվում է թե ինչ-որ բան վատ երազ եմ պատմում, բայց էլի եմ կրկնում, խնդիր է դրված ռազմավարական մակարդակում հասնել եկեղեցու փաստացի չգոյությանը, ոչնչացմանը, եւ տարբեր ուղղություններով այդ գործը առաջ է տարվում։ Եթե անգամ գերագույն նպատակին չհասնեն, կա նվազագույն նպատակ, այնպիսի անդառնալի հարված հասցնել եկեղեցու վարկանիշին, մոլորեցնել, գայթակղեցնել հավատացյալներին, հոտը ցաք ու ցրիվ անել, որից մենք գիտեք տասնամյակներով ոնց որ սովետական բանը, անաստվածության շրջանի հետևանքները մինչև օրս հաղթահարում ենք, այդպես տասնամյակներով մենք պիտի ընկնենք, հետո դա հաղթահարենք։ Պարոն Էլբակյան, եթե կներես, էլի, եթե կարելի է կարճ նաև արտաքին վտանգներից, հա, մենք այսօր տեսնում ենք սադրանքները ադրբեջանական կողմի Սյունիքի մարզում, եթե իսկապես խժդժությունները այսպես շարունակվեն, հա, երկրի Ես կնայեք, ներողություն եմ խնդրում, եթե ձեր գործընկերները այսօրվա թեմայի հետ կապված, որ ճեպազրույց չդառնա, էլի։ Դուք ասեք, հետո թող ուրիշներն էլ ասեն։ Արտաքին վտանգը միշտ կա, դե ինչ ասեմ այս համատեքստում, միշտ ինքը կա։ Եթե նկատի ունեք, որ թշնամին տեսնի, որ ստեղ այսքան մարդով հավաքվել ենք, ասի վայ ինչ բա հարձակվեմ, ես ցավոտ բան պիտի ասեմ, մենք ռազմաճակատի մի շարք տեղամասերում մենք շուկի մեջ ընկած ենք, թշնամին ունի մարտավարական նախաձեռնողականության ամբողջ հնարավորությունը, այսօրվա հավաքով չի դա ի վնաս մեզ բան լինելու, փոխվելու։ Դուք ինչ-որ հարց ունեիք։ Հա, ես քանի որ իշխանությունները նշում են, որ իրենց ցանկությունը եւ նկրտումները եկեղեցին առողջացնելն է, ինչու չենք ուզում հավատալ իշխանության ձգտումներին։ Հա, էս էր ձեր հարցը, վայ, իմանայի, այդպես չէի միջնորդի, որ այս հարցը հնչել, էլի։ Չէ, ես ուղղակի բանա, չէ, գիտեք, միակ պատճառը, որ ինքը մտել է այդ կեղծ հավատացյալի դերում, որ ասում է, դե մի հավատացյալ ես եմ, ուզում եմ լավը լինի, շատ հասկանալի է, չէ, ժողովրդական սրտին, հենա դուք է պրովոկացիոն հարց եք տալիս, ասում եք, քիչ եք խեղճ մարդուն հավատում։ Միակ պատճառը, որ ինքը այդ դերի մեջ է մտել, ոչ թե ուղղակի բաց ասում է, եկեղեցին իմ համար թշնամի է քաղաքական, ես ոչնչացնել եմ այդ թշնամի։ Միակ պատճառը ուղղակի եկեղեցու այս պահին ունեցած հանրային աջակցությունը, աշխարհական, աշխարհիկ բառով ասած, վարկանիշն է։ Ինքը ուղղակի այդ թիվը գիտի, եւ բաց եւ փակ աղբյուրներից, դրա համար հասկանում եմ, որ չէ, այսքան եթե աջակցություն կա, արի ես ուրեմն փորձեմ ձևացնել, որ ես էլ ձեր այդքանից մեկն եմ։ Ընդամենը սա է պատճառը, բայց ինչ նշանակում հավատալ իրան, ստախոսին ոնց հավատանք։ Ստախոս մարդ է։ Ձեզ է շնորհակալություն։ Շնորհակալություն։